Ողջույն, ես Թամար Միրզոյանն եմ, հայց փաստաբանական գրասենյակի համահիմնադիր, փոխտնօրեն և PR պատասխանատու։ Մեր գրասենյակը մատուցում է իրավաբանական ծառայություններ, քաղաքացիական, քրեական, վարչական ուղղվածությամբ, փաստաբանական ծառայությունների խորհրդատվություն և այլն։ Ես ունեմ 4 որդի՝ Դավիթը, Մհերը, Վահագնը և Հայկը, համապատասխանաբար 20, 15, 8 և 5 տարեկան։ Մեծ որդիս Դավիթը վերջերս է զորացրվել բանակից, ծառայեց 2 տարի, բարեբախտաբար ողջ վերադարձավ վերջին պատերազմից, այժմ շարունակում է իր ուսումը իրական դպրոցում, որը կիբեռնետիկայի վարժարան է, վերջին տարին է, այս տարի կավարտի և կշարունակի արդեն իր մասնագիտությամբ աշխատել IT ոլորտի մասնագետ կդառնա։ Երկրորդ տղաս Մհերն է, այժմ սովորում է Եվրոպական քոլեջում, նույնպես IT ուղղվածությամբ, շատ աշխույժ տղաներ են, այսինքն բոլորն են աշխույժ, 4-ն են։ Վահագնը սովորում է դպրոցում, նաև հաճախում է տարբեր պարապմունքների, կարատեի, երաժշտության, շվի է գնում, նոր է սկսել շվի նվագել, սովորել, մեծ հաճույքով է հաճախում։ Նաև նկարչություն է պարապում, նկարչության պարապմունքների է գնում և կավագործության փորձում ենք հասցնել, մեծ հաճույքով է բոլորին մասնակցում, հուսով եմ կշարունակի նույն կերպ, այս տարի շատ ծանրաբեռնված է, այսպես ասած, իր օրն անցնում, հետաքրքրվում է զինվորական գործով, անընդհատ զինվորական հագուստով, զենքերով, զբաղվում է, հետաքրքրվում է, տեսահոլովակները գտնում, ինքն իր համար նայում, այդպես փոքր եղբորն էլ է վարակել, փոքր եղբայրը Հայկը մանկապարտեզ է հաճախում և կավագործության է գնում Վահագնի հետ միասին։ Այդպես շատ հետաքրքիր առօրյա ունեն տղաները, ամեն մեկը իր տարիքին համապատասխան, և մեր օրն էլ լցնում են իրենց աշխուժությամբ, իրենց զվարճալի մտքերով, զբաղմունքներով։ Դժվարություններ իհարկե եղել են և լինում են, բայց ճիշտ ասած այս պահին տենց չեմ կարողանում կենտրոնանալ ու հիշել կոնկրետ դժվարություններ, որովհետև սովորաբար այսպես հաղթահարում ու անցնում ենք առաջ, շատ չեմ ֆիքսվում դրանց վրա, ուղղակի որպես ընթացիկ խնդիրներ եմ ընկալում և լուծումներ եմ փնտրում գտնում հաղթահարում, բնական է ժամանակի կառավարումն է ամենամեծ դժվարությունը, եթե այդ բարդությունը կարողանում ես հաղթահարել, մնացած բարդությունները երեխաների շատ լինելու հետ կապված, աշխատանքի և տանգործերի հետ համատեղելու հետ կապված, հեշտությամբ կարողանում ես լուծել, հաղթահարել, անցնել առաջ։ Այդպես, բնականաբար մի փոքր դժվար է եղել, երբ երեխաները ավելի փոքր են եղել և պահելու խնդիր է եղել, աշխատանքի անցնելու խնդիր է եղել, աշխատել եմ այնպես անել, որ գոնե մինչև 2 տարեկան իրենց խնամքով զբաղվեմ, որովհետև շատ կարևոր եմ համարում գոնե մինչև այդ տարիքը երեխաների կողքին լինել։ Իհարկե եղել է, որ աշխատանքը հրատապ է եղել, մի փոքր ավելի շուտ եմ աշխատանքի վերադարձել։ Ամեն դեպքում առաջնահերթություններ եմ սահմանում և այդ առաջնահերթություններով եմ առաջնորդվում, այսպես ասեմ, չկա պլան դրած, այսպեսի նպատակ դրած, որ հասցնեմ ամեն ինչ, չէ, հասցնում եմ այն ինչ կարևոր է, ինչ անհրաժեշտ է, ինչ այդ պահին ամենաառաջնայինն է, բնականաբար ամենաառաջնայինը ցանկացած պահի ընտանիքն է, երեխաներս են, ամուսինս է, հարազատներս են, և ուղղորդվում եմ հենց այդ կետից, մնացածը գալիս է լրացնելու։ Տղաների դաստիարակության հարցում բարդություններ պատահել են բնականաբար, մինչ օրս էլ պատահում են։ Բարդություններից մեկը երևի կարևորը ամենա դա մայրական գերխնամքը, գերհոգածությունը զսպելն է։ Այսօր սա լուրջ խնդիր է մեր հասարակությունում, մենք տեսնում ենք, թե ինչպիսի տղամարդիկ ունենք, որոնք հենց այդ մայրական գերխնամքի հետևանքով շատ փափլիկ են, այսպես մամայի փեշի տակ մեծացած տղաներ են։ Ես ինձ համար կարևորել եմ շատ այդ հենց զսպումը այդ գերհոգածության և հենց փոքր տարիքից աշխատել եմ այնպես անել, որ
դա չխանգարի իմ տղաներին տղամեծանալու առումով, այսինքն իրենք լինեն ինքնուրույն, ինքնավստահ, ուժեղ, չվախենան դժվարություններից, հաղթահարեն իրենց վախը, այդպես եւ անընդհատ մամայի փեշից կպած չլինեն, մամայի կամ պապայի տարբերություն չկա, ամեն դեպքում լինեն ավելի ինքնուրույն եւ կարողանան հաղթահարել դժվարությունները, որպես ապացույց հենց իմ տղայի բանակ գնալն էր, մեծ տղայիս, որը պատրաստ էր բանակ գնալու, թե հոգեպես, թե ֆիզիկապես, եւ ինքը գիտեր, որ պիտի ինքը ծառայի եւ այդ հպարտությամբ, այսպես ասած, այդ պատասխանատվությունը ստանցնեց։ Դժվարություններից մեկն է նաև երեխաների միջև կոնֆլիկտը խաղի ընթացքում կամ ինչ-որ մի խնդրի լուծման մեջ, երբ որ չեն կարողանում ընդհանուրի գալ, բնականաբար աշխատում եմ թողնել, որ ինքնուրույն լուծեն այդ հարցերը, բայց երբեմն լինում է ինչ-որ շեմ կա, որ երբ զգում եմ, որ չեն կարողանում արդեն բանը բանից անցնում եմ, բնականաբար միջամտում եմ, փորձում եմ հասկացնել երկուսին էլ, ամեն մեկին իր տեսանկյունից, իր դիտանկյունից, որ հասկանան, թե դիմացին ինչպես է մտածում, ինչու էսպես վարվեց, շատ կարևոր է երեխային կոնֆլիկտը լուծելու համար հասկանալ, թե դիմացինի շարժառիթը որն է այդ բախման ժամանակ, հա, այսպես ասած։ Եվ ես մի դժվարություն էս պայն հիշեցի, դե տղաներեն բնականաբար շատ թափթփված են, անընդհատ ինչ-որ կերտոտվում են, սեփական տանն են ապրում, և այսպես գեղեցիկ հագցնում եմ, իրենք դուրս են գալիս խաղալու ու ասենք 3 րոպե հետո կարող են տենց մրոտված վերադառնալ, և ահա որ նյարդայնանում եմ, երբ որ ինչ-որ դուրս պիտի գանք տենից, ինչ-որ տեղ պիտի գնանք, և սիրուն հագցրել եմ իրենց, ամեն ինչ պատրաստել եմ, կոկիկ, և 3-4 րոպե հետո, երբ որ ես իջնում եմ արդեն, որ պիտի դուրս գանք, պարզվում է, որ իրենց պետք է նորից մտնել բաղնիկ, լողացնել, նոր հանել, այդպես նման պահերին շատ եմ իհարկե նյարդայնանում, բայց փորձում եմ ինձ հավաքել և այդ զայրույթս իրենց վրա չթափել, հասկանալով, որ փոքրերի մասին է բնականաբար խոսքս, հասկանալով, որ փոքր են խաղում են, այդպես նաև փորձում եմ բացատրել, որ հնարավորինս կարողանան իրենց զսպել այդ պահին, քան որ գիտեն դուրս պիտի գանք, որպեսզի չկեղտոտվեն։ Բնականաբար մեծ ընտանիք ունենալը և օրը կառավարելը բարդություններ է առաջացնում, և առանց օգնականների, առանց աջակիցների հնարավոր չի կազմակերպել, հա, առօրյան։ Առաջին օգնողս մայրս է եղել, երբ երեխաներս փոքր էին, ցավոք հիմա մի փոքր վատ առողջ է, ի վիճակի չի հոգ տանել երեխաների հանդեպ, երբ որ ես զբաղված եմ, այդպես, և ամուսինս է բնականաբար աջակցում, ցանկացած հարցում, ցանկացած գաղափար, երբ գլխումս ծնվում է, առաջին աջակիցը հենց ինքն է, առաջին քաջալերողը հենց ինքն է, երբեք չի ասել, ասենք, սա չի ստացվի քեզ մոտ կամ ինչ-որ սա կխանգարի որևէ բանի, ոչ, ինքը վստահ է իմ ուժերում, և ինձ էլ այդ վստահությունը փոխանցում է, և իմ ինքնավստահությունը բնականաբար դրանից ավելանում է, ավելի հեշտությամբ եմ կարողանում անել պլանավորածը։ Բնական է, որ մեծ որդիներս էլ երբեմն օգնում են, երբ որ փոքրերի խնամքի հարցում ինչ-որ խնդիր կա, և ես չեմ հասնում, երբեմն իրենց եմ խնդրում հետևել փոքրերին կամ զբաղվել նրանցով, ուղղակի զբաղեցնել, որպես ես կարողանամ տան գործեր անեմ, ինչ-որ աշխատանք, եթե երբեմն լինում է տանը պիտի անեմ, այդպես իրենց խնդրում եմ, որ օգնեն։ Իրականում ես այս ընթացքում խոսեցի դժվարություններից, որովհետև նաև հաղորդման ֆորմատն էլ էր դա պահանջում, բայց ուզում եմ ասել, որ հնարավոր է ունենալ մեծ ընտանիք, աշխատել միաժամանակ, զբաղվել սիրած գործով, հետ չմնալ հասարակությունից, հաճախել միջոցառումների, տարբեր մշակութային վայրեր և այլն, մենք մեր կյանքը լցնում ենք, մեր առօրյան լցնում ենք շատ ու շատ հետաքրքիր իրադարձություններով, ընտանիքով թե ճամփորդում ենք, թե հաճախում ենք տարբեր համերգների, ներկայացումների և այլն,
Եվ այսպես ասեմ, երևի տարբերություն չկա երկու երեխա, թե չորս երեխա, երկուսից հետո կարելի ասել, որ հոգսերը գրեթե նույնն են, բայց շատ ավելի հետաքրքիր է անցնում օրը, շատ ավելի աշխույժ է անցնում օրը, կարևորը հենց ժամանակի կառավարումն է, ինչպես սկզբում նշեցի, կարևորը առաջնահերթությունների սահմանումն է, մնացածը արդեն իր հունով շատ սահուն կգնա։ Ես ուզում եմ նաև կարևորել կանանց իրենց հետևելու, իրենց զարգացնելու գործոնը, անընդհատ ինքնակրթվել, անընդհատ կարդալ, ցավոք այսօր ավելի շատ հետևում են արտաքինին, բայց ներսում դատարկություն է, թե գլխում, թե հոգում, շատ կարևոր է ձեր հոգին լցնեք երաժշտությամբ, գրքերով եւ այլն, եւ միտքն էլ զարգացնեք, եւ այդպիսով սովորեք երջանկացնել ձեր շրջապատը, նաեւ երջանկանալու։